BMW-ի վարորդին սպանելու գործով Գորիսի քաղաքապետի կասկածյալ հարազատը ներկայացել է իրավապահներին Vendetta-ի հետքերով։ Արմլուր կետայեմին հասած տեղեկությունների համաձայն Գորիսում կրակոցներ իրականացրած անձը Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանի հարազատներից Արթուր Ճաղարյանն է, որը կրակոցներն արձակել է ամիսներ առաջ տեղի ունեցած միջադեպով վրեժխնդրություն լինելու համար, ասել է, թե վենդետա է եղել։ Վերջինս ինքնակամ ներկայացել է իրավապահներին։ Բանն այն է, որ Գորիսում ամիսներ առաջ ծեծել էին Արուշ Արուշանյանի քրոջ որդուն, ինչից հետո նրա հոր եղբայր Արտակ Ճաղարյանը դեպքից մի քանի ամիս անց որոշել է վրեժխնդիր լինել, զենքով գնացել է սպանելու BMW մակնիշի ավտոմեքենայի վարորդին, կարծելով, թե նա մեքենայի մեջ է, սակայն վարորդը մեքենայի մեջ չի եղել։ Նշենք, որ Շամշյանկետ կոմի տեղեկություններով ոստիկանության Գորիսի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները որոնում են Գորիս քաղաքի բնակիչ 36-ամյա Արթուր Ջեին, ով կասկածվում է իր մոտ պահվող հրազենով Գորիս քաղաքի բնակիչ 30-ամյա Վարդան Այն պատկանող ավտոմեքենան վնասելու մեջ։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, Գորիսի ոստիկանները օպերատիվ տեղեկություններ են ստացել, որ Արթուր Ջան Գորիսի Մաշտոցի փողոցի 151 կոտորակ 8 շենքի բակում ինքնաձիգով կրակոցներ է արձակել Վարդան Այն պատկանող BMW մակնիշի ավտոմեքենայի ուղությամբ։ Բարեբախտաբար տուժածներ չկան, ավտոմեքենային պատճառվել է նյութական վնաս։ Հայկ Թորոյանը իր Facebook-յան էջում անդրադարձել է տվյալ միջադեպին։ Երևանում մարդը կնոջը կապել է աթոռին, հոսանքամիացրել և սպանել, գործ են հարուցել իրեն որպես մեղադրյալ են ներգրավել ու բաց են թողել չհեռանալու մասին ստորագրությամբ, իսկական ψυխոպատին թողնես ֆրֆրա, իսկ կնոջ բարեկամներին էլ հնարավորություն տաս վրեժ լուծելու, փնտրում եմ տրամաբանություն։ Նման բան նույնիսկ աշխարի ամենակոռումպացված երկրում չենք տեսնի, փաստորեն տվյալ դեպքը տեղի ունեցել 2021 թվականի սեպտեմբերի 5-ին, գործը վարույթ է ընդունվել 2021 թվականի դեկտեմբերի 13-ին և մակագրվել է Երևանի Առաջինատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արման Հովանիսյանին և մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասով, սպանությունը ապօրինաբար մեկ ուրիշին դիտավորությամբ կյանքից զրկել է։ Եվ այս ամենից հետո դատավոր Արման Հովանիսյան երևույթը անհայտ հանգամանքներով կամ իշխանության և ԲԴԽ-ի դեմ սաբոտաժ անելու նպատակով մարդասպանին ստորագրությամբ բաց է թողել։ Սիրելի հայրենակիցներ, ես փորձեցի հասկանալ, թե ով է այս դատավոր Արման Հովանիսյանը և պարզեցի, որ Հայաստանում մոտ 10 հոգանոց դատավորների բանդա կա, որոնք համախմբված փորձում են խայտարակել ՀՀ-ի դատա իրավական համակարգը և ամեն գնով տապալել ժողովրդի վստահությունը իշխանության և ԲԴԽ-ի նկատմամբ։ Պարզվում է, որ նրանք են Արշակ Վարդանյանը, Վազգեն Ռշտունին, Ազարյան Ալիկը, որը սրանց համախմբվածության արդյունքում դատավորների ՀԿ-ի նախագահ ընտրվեց, Հրաչյա Հարությունյանը, որը հայտնի է որպես Կրակեմ Հրաչի որդի, Արման Հարությունյանը նույն ինքը, ով մարդասպանին ստորագրությամբ բաց է թողել, Մխիթար Պապոյանը, Անդրանիկ Մնացականյանը և Զարուհի Նախշքարյանը։ Ահա սրանք են այն թյուրիմացությունները, որոնք խայտառակում են Հայաստանի դատա իրավական համակարգը։ Հուսով եմ, մենք միահամուր ուժերով կաջակցենք ԲԴԽ-ին և իշխանությանը, որպեսի մաքսիմալ կարճ ժամանակում այս բանդայից ազատվի դատարանները։ Դատախազությունը պետք է համառ կամ դրսևորի և բոլորի ապօրինի և խայտառակ որոշումների դեմ քրեական գործառույցի հեռացնի դատավորի կարգավիճակից և դատապարտի։ Եթե այս փաթեթից չազատվենք, վստահեցնում եմ ձեզ, դատա իրավական համակարգը չի բուժվելու և բազմաթիվ մարդասպաններ և հանցագործներ մնալու են ազատության մեջ և գործելու են նոր հանցանքներ։ Առողջ եղեք, ՀԴՄ-ները չմոռանաք։ Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Ահա իմ նախագահը, խնդրում եմ միացեք մեր այս առաջարկին և տարածեք, առաջարկում ենք Հայաստանի նոր նախագահ ընտրել Ստեփան Կարենի Դեմիրճյանին, Հայաստանի ժողովրդական կուսակցության ղեկավար Ստեփան Դեմիրճյանին ընտրել Հայաստանի նոր նախագահ, սա այսօրվա հրամայականն է, որպեսզի ունենաք ժողովրդի կողմից հարգված վստահելի նախագահ, ազնիվ, որին անմնացորդ կվստահի ժողովուրդն, ինչպես մեր վարչապետին, ժամանակն է ունենանք զտարյուն հայ մաքուր կենսագրությամբ ազգային գաղափարախոսություն ժողովրդավար նախագահ, ինչպիսին էր նրա երջանկահիշատակ հայրը, Կարեն Դեմիրճյանը, որի պաշտոնավարման տարիներին ծաղկուն ապրեց Հայաստանը։ Չմոռանամ ասել, որ Ստեփան Դեմիրճյանը 2003 թվականի նախագահական ընտրություններին ձայների գերակշիռ մեծամասնությամբ հաղթեց Ռոբերտ Քոչարյանին, բայց ընտրակեղծիքների միջոցով Քոչարյանն ինչպես միշտ զավթեց նախագահի աթոռը։ Եթե հիշում եք, սահմանադրական դատարանը նույնպես բացահայտեց, որ ընտրակեղծիքներով է ընթացել ընտրությունները։ Հայտարարեց, որ մեկ տարի անց պետք է անցկացնել վստահության հանրաքվը, բայց
Քոչարյանն այդպես էլ երեսը պնդեց եւ մնաց նախագահի աթոռին, ոչ մի հանրաքվել տեղի չունեցավ։ Հիմա եկել է պահը տարիներ առաջ Ստեփան Դեմիրճյանի հանդեպ կատարած անօրինականությունը սրբագրելու, ժողովրդի կողմից նրա ստացած ձայները հետ վերադարձնենք իսկական տիրոջը եւ անցյալի այդ անարդարությունը վերականգնենք։ Ժողովուրդը 2003 թվականին իր ձայնը տվել էր Ստեփան Դեմիրճյանին, եւ եթե այսօր էլ նախագահական ընտրություններ լինի, ժողովուրդն իր առավելագույն ձայները կտա Ստեփան Դեմիրճյանին։ Դեմիրճյանը վարժ խոսում է 3 լեզուներով։ Շատ շատերի անունից եմ հանդես գալիս, որ դեմ ենք Վահագն Խաչատրյանին, տեսնել Հայաստանի նախագահի պաշտոնին, նախ հականդամ է առ այսօր, հետո էլ նախագահը պարտավոր է հստակ տիրապետել առնվազն 3 լեզուների, որը Վահագն Խաչատրյանի մոտ բացակայում է։ Խնդրում եմ տարածեք ձեր ծանոթների ընկերների բոլոր էջերում, եթե համամիտ եք իմ այս գրառման հետ, խնդրում եմ լայքեք։ Սոնա Արշունացի, գրող, հրապարակախոս։ Կներեք, բայց կոպիտ եմ գրելու, ով ուզում է նեղանա գրառումիցս, ինձ չի հետաքրքրում, Արտյոմ Հակոբյանի կոշտ անդրադարձը։ Ռեժիսոր եւ հաղորդավար Արտյոմ Հակոբյանն իր էջում գրառում է կատարել։ Կներեք, սակայն կոպիտ եմ գրելու, արա այ դեբիլներ, ձեր պատճառով է այս քաոսը տիրում պետությունում, ձեր բոլորի փոխարեն ոչ վարչապետը, ոչ աննախարարը, ոչ պարետը, ոչ էլ առավել եւս նախորդները չեն կարող կանոնները պահպանել։ Դուք պետք է մի քիչ ջանք գործադրեք եւ ինքներդ ձեզ պաշտպանեք վիրուսից, իսկ դուք հազիվ ազգի դավաճանների բարբաջած բթամիտ հիմար թեզերն եք կրկնում եւ դրանով հպարտանում եք, ով ուզում է նեղանա գրառումիցս, ինձ չի հետաքրքրում։ Ձեզ հազիվ մարդու տեղ դրեցին երկար տարիների ստրուկի կարգավիճակում ապրելուց այնուհետև խոսելու ազատ արտահայտվելու շանս տվեցին փոխարենը, երախտապարտ լինեք եւ ամեն ինչ անեք, որ օգնեք շարժվենք առաջ, ինչքան տարիների ընթացքում հավելյալ լեղի ունեիք, քանզի վախից չարտահայտվելուց կուտակում էիք այդ լեղին ձեր ներսում, այսօր այդ լեղին հանելեք եւ սխալուղությամբ ծրիվեք տալիս, սրանց հեգնանքին նայեք, սրանց մուննատներին նայեք, սրանց միշտ ամեն բանից նիդավոլնի վիճակին նայեք, հասկացանք, կան շատ թերացումներ, դա բոլորս ենք տեսնում, սակայն այնպես չի, որ իդեալական պետությունում էինք ապրում, այժմ հանկարծ ամեն ինչ փչացավ, մարդիկ փորձում են օրենքի պետություն դարձնել, կստացվի շատ լավը, եթե հանկարծ չստացվի, ուրիշները կգան կփորձեն, կամ էլ ձեր նիդավոլնի օգնությամբ հները կվերարտադրվեն, ձեր գլուխները կերած մի արդար խաղացողի դերով։ Սակայն մի ենք եկ իրենց կաշիները փրկելու համար պետություն փուրը տվողների ջրերը, թե չէ դուք էլ եք իրենց նման դառնում, իրենք իրենց թալանած միլիոնների եւ չնստելու պայքար են տալիս, դուք ինչի համար եք իրենց բարբաջանքը կրկնում, հավաքեք ձեզ, պահպանեք համաճարակային կանոնները, թարգենք այդ հիմար խոսակցությունները, վիրուս չկա, դրանից մարդ կյանքից չի հեռանում, դիմակը չի օգնում, ես ծանոթ չունեմ եւ այլն։ Մի քանի քեֆ էլ քիչ արեք, պորտները ռեստորանի սրահի մեջ չեն կտրել, իրար բերան էլ մի մտեք, զզվելի է դառել ամեն ինչ, հետ գրություն, ամեն դեպքում առողջ եղեք։ Դատարանի որոշումով Վովա Գասպարյանի 4 առանձնատները կպետականացվեն։ Վովա Գասպարյանի 4 առանձնատները կպետականացվեն։ Վլադիմիր Գասպարյանի եւ ազգային անվտանգության ծառայության նախկին աշխատակցի գույքի նկատմամբ կալանք է դրվել։ Հաղորդվում է, որ ապորինի գույքի բռնագանձման մասին օրենքն առաջին անգամ գործի է դրվել։ Վլադիմիր Գասպարյանին եւ նրա հետ կապված անձանց պատկանող 4 առանձնատուն է բռնագանձվել՝ 2 բնակարան, 3 հողակտոր, 4 մեքենա, 1 ավտոտնակ։ Սերոբ Հարությունյանը եւ նրա զինակիցները զրկվել են 2 բնակարանից, Հյուսիսային Պողոտայի 2 կայանատեղիներից, 1 մեքենայից եւ անշարժ 1 գույքից։ Տեղեկություններ են տարածվել, թե ապորինի գույքի բռնագանձման մասին օրենքն առաջին անգամ գործի է դրվել։ Ազգային անվտանգության ծառայության նախկին աշխատակից նախարար Սուրեն Պապիկյանի վերաբերյալ գաղտնի տեղեկատվությունը հրապարակած Սերոբ Հարությունյանը եւ նրա զինակիցները զրկվել են 2 բնակարաններից, Հյուսիսային Պողոտայում գտնվող 2 կայանատեղիներից, 1 մեքենայից եւ 1 միավոր անշարժ գույքից։